Ինչ է պատահել երեխաներ, ինչու է տանտրի կլաս լինում։ Չգիտեմ, Եվգենիա ջան, միանգամից թուխն ու մատիտը շպրտեց ու սկսեց լաց լինել։ Ինչ է պատահել, տատր ջան։ Ոայ, տատր, ինչ է պատահել։ Ես լավ չեմ կարողանում նկարել։ Ոայ, տատր ջան, ոչինչ, քո մոտ էլ կստացվի նկարել։ Ապա տեսնենք երեխաները ինչ են նկարել, որ քո մոտ չի ստացվում։ Ես ինչ գեղեցիկ է, լավ է։ Ոայ, տատը մի լացի, դու էլ կարողանում ես շատ լավ երգել, որ իրենք չեն կարողանում։ Ապա մի բան երգի, որ ես Արաշտին ու Հասմիկը զարմանանք։ Հիմա ինչ, երգեմ։ Դե իհարկե, պիտի երգես։ Պատրաստեց փոքրիկ տղան, մի ճերմակ թղթե նավակ, իջեցրեց նավակը նա, կետակի ալիքների վրա, իմ փոքրիկ նավակ, կհասնը սարդյակ ծովին կապուտակ, իմ փոքրիկ նավակ, կհասնը սարդյակ ծովին կապուտակ։ Տաթև ճան, ինչ լավ ես երգում, ինձ էլ կսովորեցնես։ Հա, եթե ուզում ես։ Ես էլ եմ ուզում երգել սովորել։ Քեզ էլ կսովորեցնեմ։ Հա, ինձ։ Քեզ էլ։ Տեսա, Տաթև ճան, ինչ լավ երգեցիր, որ բոլորը ցանկացան, որ մեզ էլ սովորեցնես։ Ահա։ Ապա տեսնենք երեխաները ինչ են նկարել։ Ինչ գեղեցիկ է, լավն է, չէ՞, Տաթև։ Ահա։ Պատմես քո նկարի մասին, Արգիշտի ջան։ Իհարկե։ Շատ ծովն է։ Սրանք դեր են, իսկ սրանք թքնոցներ են, մարդուկ են որսում։ Ապրես, Արգիշտի ջան, իսկ քո նկարածությունս կտաս Հասմիկ ջան։ Ինչու՞ չէ։ Իսուս Քրիստոսը իր աշակերտներին ընտրեց ցաղկած մարդկանցից, նրանցից մի քանիսը ծկնորսներ էին, օրինակ Պետրոսը և իր եղբայր Անդրիասը։ Ես նկարել եմ Իսուս Քրիստոսի աշակերտներին, որոնք ամբողջ գիշեր չարճարվելով ոչինչ չեն որսացել։ Սակայն Հիսուս Քրիստոսի օգնությամբ նրանք այնքան որս արեցին, որ նավակները ծանրությանը չէին դիմանում։ Ապրես, Հասմիկ ջան, դու ոչ միայն շատ լավ նկարել ես, այլև շատ լավ պատմություն ես ընտրել։ Իսկ այն ամբողջությամբ գիտես։ Չէ, Եվգենիա, միայն այսքանը գիտեմ, որ պատմեցի։ Իսկ ուզե՞ք ես ձեզ համար այդ պատմությունը ընթերցեմ։ Հա, Եվգենիա ջան։ Մին ժողովուրդը հավաքվում էր տիրոջ շուրջը, լսելու Աստծո խոսքը, նա կանգնած էր Գենեսարեթի ծովակի ափին։ Նա տեսավ երկու նավակներ, որ կանգնած էին ծովի եզերքին, և ծկնորսները դրանց միջից դուրս եկած ուրկաններն էին լվանում։ Նա մտավ նավակներից մեկի մեջ, որ Սիմոնինն էր, և խնդրեց նրան, որ ցամաքից փոքրինչ հեռացնի։ Նստեց ու նավակի միջից ուսուցանում էր ժողովրդին։ Եվ դատարեց խոսելուց, ասաց Սիմոնին. «Քշիր, տարտե մի խորքերը, և ձեր ուրկանները գցեք բորսալու համար»։ Իսկ Սիմոնը պատասխանեց. «Վարդապետ, ամբողջ այս գիշեր չարչարվեցինք և ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցենք»։ Երբ այդ արեցին, մեծ քանակությամբ ծկներ բռնեցին, այն աստիճան, որ նրանց ուրկանները պատրվում էին։ Նրանք նշան էին անում մյուս նավակի մեջ եղող իրենց որսակիցներին, որքան իրենց օգնեն։ Նրանք եկան և երկու նավակներն էլ լցվեցին սուզվելու աստիճան։ Երբ Սիմոն Պետրոսն այս տեսավ, ընկավ Հիսուսի ծգներին և ասաց. «Ինձանից հեռու գնա Տեր, որովհետև ես մեղավոր մարդ եմ, քանի որ վախը պատել է և իրեն, և իր հետ գտնվողներին, բռնած ծգների քանակության պատճառով»։ Նույնպես և Զեբեդոսի որդիներին, Հակոբոսին և Հովանեսին, որոնք Սիմոնի որսակիցներն էին։ Եվ Հիսուսը Սիմոնին ասաց. «Մի վախեցիր, դու այսուհետև մարդկանց պիտի որսաս կյանքի համար»։ Եվ նավակը ցամաք հասնելով, թողեցին ամեն ինչ ու նրան հետևեցին։ Լավ պատմություն էր, չէ՞, երեխաներ։ Ինձ այնպես հետաքրքիր է, թե Քրիստոսը այդ հրաշքները ինչպես է գործում։ Ինձ այնպես,
ցանկանում էր կամ էլ ասում է լինում է։ Ինչպես։ Արգիշտի ջան, նա աստված է եւ ինչպես ցանկացավ որ ամբողջ տիեզերքը կոյանա, այդպես էլ այս դեպքում։ Նա հրամայեց եւ ծկները լցվեցին ուրկանների մեջ։ Իսկ հիշում եք առաջակորդության պատմությունը։ Առաջին օրը ստեղծեց Լուիսը, երկրորդ օրը տիեզերքը, հետո երկիրը, հողն ու ջուրը, հետո երկնքի լուսատուները, հետո լավ, հասկացա, որ շատ լավ հիշում ես։ Ուրեմն տեսանք, որ Աստծո համար ոչ մի դժվարություն չկա ինչ որ բան անելու, եթե դա ինքն է ցանկանում։ Ուրեմն պիտի անընդհատ շնորհակալ լինենք նրան, քանի որ այս ամենը նրա ստեղծագործությունն է, եւ պիտի խնամքով արվենք այս ամենի հետ։ Ըհը, օրինակ եթե խնամքով չօգտագործենք ջուրը, այն միゃ կվերջանա։ Չեմի, դու էլ հոճասիր։ Ճիշտ է ասում Հասմիկը։ Այ, ենթադրենք, ունես մի խնձորենի, որը միշտ լավ բերք է տալիս։ Ու դու որոշում ես բերքի հետ մեկտեղ կտրատես ճյուղերը բարելիկի համար։ Ու սկսում ես ոչ թե թեթևացնել ավելոր ճյուղերը, այլ անխնա կտրատել բոլորը։ Հաջորդ տարի կտեսնես, որ ծառը չորացել է, կամ էլ լավագույն դեպքում բերք չի տալիս, բայց քեզ բարելիկ է անհրաժեշտ։ Ու դու նորից կտրում ես մնացածը։ Ու կտեսնես, վերջում որ այն լավ բերքատու խնձորենը փոխարեն մեն տեղն է մնացել։ Այդպես էլ այն ամենը, ինչ Աստված տվել է մարդուն իր պետքերի համար, հարկավոր է խնամքով օգտագործել։ Հատկապես ջուրը, որին Աստված տվել է կյանք տալու եւ մաքրակուրտելու հատկություն։ Եվ այնպիսի բնակավար չկա, որտեղ ջուր չի օգտագործվում։ Երևի տեսած կլինեք, որ եկեղեցում էլ շատ հաճախ արարողությունների ընթացքում ջուր է օգտագործվում։ Հա, ճիշտ ես ասում։ Հիշում եմ, որ Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնային հունվարի 6-ին հայրիկիս հետ եկեղեցի էին գնացել։ Ջուրը լսել էին մեծ ամունների մեջ, իսկ քահանը խաչ մտցնելով ջրերի մեջ օրհնում էր մի քանի սարկավակների հետ։ Ապրես, Հասմիկ ջան, այդ արարողությունը կոչվում է ջրորդ մեկ եւ կատարվում է հիշատակ Հիսուս Քրիստոսի մկրտության։ Ինչպես որ Հովանես Մկրտչից Հիսուս Քրիստոսը մկրտվելով օրհնեց եւ մաքրեց աշխարհի ջրերը, այնպես էլ այդ օրվանից, այդ օրնակով ուղափար եկեղեցիները ավետարանով, խաչով եւ նուրոնով, հոր ոստու եւ Սուրբ Հոգու անունով օգնում եւ զրպակործում են ջրերը։ Ինչ է դա քիր է։ Ես ոչ մի անգամ չեմ մասնակցել այդ արարողությանը։ Այս տարի հաստատ հայրիկիս կխնդրեմ, որին այդ տոնային տանի եկեղեցի, որ ես էլ մասնակցեմ ջրօրհնակի արարողությանը։ Ես էլ եմ տեսել, թե ինչպես են օրհնում ջուրը, բայց ոչ ջրօրհնակին։ Բայց երբ ինձ մկրտում են եկեղեցու այս կողմում, մի փոքրիկ ավազան կար, նրա մեջ ջուրը լցրեցին, քահանան ու մի հատ էլ ուրիշ ապերիկ էր աղոթեցին, հետո քահանան ջրի մեջ այսպես յուղ գոտեցրեց։ Ինքնուրույն շատ էր գալիս, որ այդ ջրով երեսներս, ձեռքերս, ոտքերս մեջքիս սկսեցին։ Վերջում այդ անուշահոտ յուղից ճակատից սկսեցին շրտունքներից, ականջներից, ձեռքերից, ոտքերից եւ այ այստեղս։ Ինչ լավ երեխաներ, որ մասնակցել եք այդ արարողությունների եւ հիշում եք այդ բոլոր մանրամասնությունները։ Եվգինե ջան, ես մի ուրիշ արարողության էլ եմ մասնակցել, որքան էլի խաչը մտցնելով չէի մեջ աղոթես, բայց դրան չգիտեմ։ Դե ասացինք, ջրորդն եք։ Չէ, ջրօրհնակին ասացի չեմ մասնակցել, բայց ես արարողության մասնակցել եմ։ Մի րոպե հիշեմ, գիտես, քանը խաչը ձեր ասացի պես մտցնելով ջրի մեջ աղոթեց, դրան հետո ծնկարկեց, իսկ մի քանի երեխաներ։ Վերջով գալիս նստում են քահանայի դիմաց դրված աթոռին եւ նա բոլորի աջ ոտքը լվաց այդ ջրով։ Ես համաչեցի, սկզբում չէի ուզում որ ոտքը լվանել, բայց քահանան այնպիսի բարի ժպիտով բռնեց ձեռքիցս ու նստեց այդ աթոռին, որ ես էլ ոչինչ չկարողացա անել։ Հա, այդ արարողությունը ոտնդվայի արարողություն է եւ կատարվում է մեծ պահքի շրջանում ավագ հինգշաբթի օրը։ Հա, ճիշտ ես ասում։ Հիշեցի, այդ պահին հայրիկս ու մայրիկս պահք էին պահում։ Ինչ լավ երեխաներ, որ մասնակցում եք այդ արարողություններին եւ հասկանում եք ինչքան կարևոր բան է ջուրը, դրա համար պիտի մաքուր պահենք գետեն ու լճակները։ Երևի տեսած կլինեք, որ շատ հաճախ մարդիկ բնության կրկում հանգստանալուց հետո աղբը թողնում են գետերում ու լճակներում,
առանց հասկանալու, որ վնասում են շրջակա բնությունը։ Երեխաներ, միշտ պետք է հիշել, որ պիտի պահենք ու պահպանենք այն ամենը, ինչը որպես պարգև ստացել ենք Աստծուց. լինի թա բնություն, հայրենիք, եկեղեցի, հավատք թե մնացած։ Երեխեք, դուք կուզում եք, չէ՞, որ ես ձեզ երկել սովորեցնեմ, ճիշտ։ Դե դուք էլ ինձ պետք է նկարել սովորեցնեք։ Տաթև ջան, բարի ես քեզ մի լավ բան առաջարկեմ։ Ի՞նչ։ Հիմա ես քեզ մի քիչ կնվիրեմ։ Ես քիչ չեմ ուզում, ես նկարել եմ ուզում։ Ոայ, Տաթև, ինչ անհամբեր ես։ Սպասի, հաստատ որ տեսնես ինչ քիչ քիչ ես հրաժարվի։ Ահա, այս քիչ քեզ կսովորեցնի նկարել։ Մեզ էլ ցույց տու, վայ։ Դե եկեք բոլորս միասին գունազարդենք։ Հա, ինչ լավ կլինի։ Ուրա։ Սավուղը պաշտպանում էր Իսրայելը, քանզի նա էր առաջին թագավորը։ Բայց Աստծո կամքը խախտեց։ Պղծություն էր նրա մեջ։ Սավուղի մոտ եկավ Սամուելը և մարգարեն թագավորին ասաց. «Սավուղ, դու Աստծուն բարկացրիր, քեզ Աստված կթողնի»։ Այդ օրվանին Սավուղը տարապեց և նրան տանջում էր չար ոգին։ Իսկ նրան սփոփելու համար իր թովիչ երգով կանչել էին պատանի դավթին։ Նա լեռներում հովություն էր անում, բայց շուտով դարձավ հայտնի, քանզի Տերն էր նրան ընտրել։ Եվ մի անգամ չէր, որ Դավիթը երկիրը փրկել էր թշնամիներից։ Արքան նախանձեց և սկսեց ատել նրան։ Խորհում էր թագավորը, իմ թագն է ինձանից որոշել խլել։ Դավիթը դադարեց երգել, իսկ թագավորը նետեց նիզակը։ Սարսափեց Դավիթը, բայց չխոցվեց։ Գաղտնի թողեց պալատը նա և ողբաձայն հեռացավ այնտեղից։ 300 զինվորներով փնտրում էր նրան Սավուղը։ Գիշերելու համար դադար առան։ Իր վրանում նա պառկեց քնելու։ Իր հավատարիմ ընկերոջ հետ Դավիթը կեսգիշերին գաղթագողի մտավ բանակ։ Շուրջ բոլորը քնած էին, խարույկն էլ հանգած էր։ Եվ թագավորը հանգիստ ննջում էր։ Դավթի ընկերը Սավուղի նիզակը վերցնելով ասաց. «Հարվածիր և ողջ թագավորությունը քոնն է, եկ սպանենք թագավորին»։ Դավիթը նրա ձեռքը բռնեց ու պահեց. «Չենք կարող մենք սպանել նրան, ում որ Աստված է ընտրել. Սավուղը իմ թագավորն է, թող որ թագավորի վրա Աստծո դատաստանը լինի»։ Եվ հեռացավ Դավիթը նիզակը ձեռքին, վերցնելով նաև ջրով լի սափորը։ Եվ կանգնելով բարձունքում ամբողջ ուժով կանչեց. «Ով տիրակալիմ, ով վերցրեց քո նիզակը, միշտ ու քնած էիր, և ջրով լի քո սափորը»։ «Ում ձայն է սա»։ «Ճանաչում եմ ես իմ թշնամուն»։ «Բայց դու, Դավիթ, փրկեցիր իմ կյանքը, դու իմ հավատարիմ ծառան ես»։ Սավուղը զղջաց։ Բայց նա, ինչպես ասել էր մարգարեն, թշնամիներից շուտով պարտվեց և թագավորությունը չպահեց։ Եվ Աստված որոշեց Դավթին դարձնել Իսրայելի թագավոր և օրհնեց նրան բազում օրհնություններով։ Նավեի որդի հեսում Իսրայելի առաջնորդն էր։ Ն
Նա ամնացորդ հավատում էր Աստծուն։ Աստված կանչեց նրան. Դու հզոր եւ քաջ եղիր։ Եվ խոստացված Քանանը, որ ուղված էր ձեր ճանապարհը, կտամ Իսրայելին։ Եվ իմ ուժը կտրվի ձեզ։ Եվ այդ երկրների հեթանոս ժողովրդներին դուք պիտի հաղթեք, միայն պահեք այն օրենքները, որ ձեզ տվեց Մովսեսը։ Եսուն գնաց Երիքով։ Եվ գրավեց քաղաքն այդ։ Եվ դուրս եկան թագավորները այդ երկրի Եսուի դեմ պատերազմելու։ Իսկ Իսրայելը մինչև լուսաբաց գրոհում էր նրանց բանակների վրա։ Թագավորները փախչում էին։ Աստված թշնամու մեջ խառնաշփոթ գցեց, հանկարծ քարե կարկուտ երկնքից թափվեց և սասամվեցին զորքերը։ Եսուն թույլ չտվեց թշնամուն փախչել, սարսափ տարածելով, Իսրայելը հետևում էր նրանց բարձր լեռներով։ Եսուն Աստծուն կանչեց և դիմեց արեգակին. «Կանգնիր, լուսավորիր, որ խավարը մեզ չխանգարի, քանի դեռ չի վերջացել մարտը»։ Եսուի ձայնը լսեց Աստված, և որպիսի Եսուն իր մարտը ավարտի, արեգակը երկնքում ժամեր կանգնած մնաց, և մայր չմտավ։ Եվ ով Աստծուն կանչի, և հավատքը նրա նկատմամբ անսասան լինի, Աստված միշտ նրան օգնության կհասնի։ Նավեի որդին հավատքով անսասան էր և քաջ, այդ պատճառով նա հաղթեց հեթանոս արքաներին։ Ծովից մինչև Եփրատ, խոստացված երկիրը, որ դրախտին էր նման, Աստված պարգևեց Իսրայելին։